Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում արձագանք հեռուստաընկերությունն է եւ մենք սկսում ենք մեր հաղորդումը նորություններով։ Ֆրանսիայի սենատը բանաձև է ընդունել, որով կոչ է արվում պատժամիջոցներ սահմանել Ադրբեջանի դեմ եւ դուրս բերել ադրբեջանական զինված ուժերը Հայաստանի տարածքից։ Բանաձևի օգտին քվեարկել են 296 օրենսդիրներ դեմ 1-ը։ Ըստ բանաձևի առաջարկվում է հեռացնել Ադրբեջանի զինված ուժերը Հայաստանի սուվերեն տարածքից եւ հարգել Հայաստանի տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը։ Կոչ է արվում ազատ արձակել բոլոր հայ ռազմագերիներին եւ ապահովել նրանց վերադարձը հայրենիք։ Առաջարկվում է Ֆրանսիայի կառավարությանը եվրոպական գործընկերների հետ համագործակցաբար կիրառել պատժամիջոցներ Եվրոպայում Ադրբեջանի իշխանությունների ունեցվածքի դեմ, ինչպես նաև էմբարգո կիրառել Ադրբեջանից գազի եւ նավթի ներկրման հարցում։ Վերահաստատվում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչման անհրաժեշտությունը, ինչպես նաև առաջարկվում է աջակցել Հայաստանի պաշտպանության ամրապնդմանը։ Լեմկինի ինստիտուտը մտահոգություն է հայտնել Ադրբեջանի նախագահ Իլյամ Ալիևի ագրեսիվ հայտարարությունների կապակցությամբ Հայաստանի Հանրապետության հանդեպ, անվանելով այն ըստ էության ցեղասպանային։ Ինստիտուտը նաև կոչ է արել միջազգային հանրությանը դատապարտել Ալիևի հռետորաբանությունը խուսափելու համար հայերի նկատմամբ ևս մեկ ցեղասպանությունից։ Ադրբեջանի նախագահ Իլյամ Ալիևը ելույթ ունենալով զինվորականների առջև կրկին սպառնալիքներ է հնչեցրել հայկական կողմի հասցեին, ասելով, որ Ադրբեջանի զինված ուժերը տեղակայվել են հայ-ադրբեջանական սահմանի գոտու առանցքային ռազմավարական բարձունքներում և կարող են տեսնել Կապանը, Գորիսը, Ջերմուկը, Սևանա լիճը, նշելով այդ տեղանունների ադրբեջանական տարբերակները։ Նյու Յորք Մետրոպոլիտեն շրջանի արձագանք հեռուստաընկերությունը նոր վեբսայթ ունի։ Հաճախելով արձագանք tv.com կայքը կարող եք տեսնել մեր հաղորդումները աշխարհի տարբեր անկյուններից, լինի դա բջջային հեռախոսով թե համակարգիչով։ Կարող եք դիտել մեր հաղորդումները, ստանալ տարբեր տեղեկություններ եւ նորություններ։ Միևնույն ժամանակ կարող եք տեղադրել ձեր գովազդը կամ կլիպի տեսքով կամ ուղակի բիզնես քարտը։ Քանզի ամեն շաբաթ հաղորդումները ուղարկվում են հազարավոր մարդկանց։ Արձագանքի հաղորդումները կարելի է փնտրել նաև YouTube-ով, Facebook-ով, Instagram-ով։ Արձագանքը աշխատում է ձեզ համար։ Գերմանիայում քննարկումների թեմա է դարձել ցեղասպանության և պատերազմական հանցագործությունների ժխտումը քրեականացնելու հարցը։ Ըստ իրավաբանների կպատժվեն նաև նրանք, ովքեր կհերքեն հայոց ցեղասպանությունը։ Գերմանիայի քրեական օրենսգրքի 130-րդ հոդվածով նախատեսվում է ազատազրկում մինչև 3 տարի կամ թուգանք բոլոր նրանց համար, ովքեր ատելություն և բռնություն կհրահարեն, ժխտելով ցեղասպանությունը և պատերազմական հանցագործությունները։ Ի դեպ, Գերմանիայում 2016 թվականի հունիսի 2-ին Բունդեստագը բանաձև էր ընդունել, ըստ որի 1915-1916 թվականների Օսմանյան կայսրությունում հայերի տեղահանությունը եւ ջարդերը ճանաչվել են որպես ցեղասպանություն։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը հայտարել է, որ Թուրքիայի և Հայաստանի հարաբերությունները դրական կլինեն, եթե կարգավորվեն Երևանի և Բաքվի հարաբերությունները։ Ցավոք դեռևս նման պատկեր չկա, հավելել է Էրդողանը։ Ըստ նրա, Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի հայկական սփյուռքը ճնշում է գործադրում և դա ազդում է գործընթացի վրա։
Ամեն ինչ կախված է Հայաստանի ղեկավարությունից։ Թուրքիան ոչ թե թշնամիներ է ուզում, այլ բարեկամներ, ասել է Էրդողանը։ Արձագանք հեռուստաընկերությունը շարունակում է կազմակերպել ճանապարհորդություն դեպի Հայաստան։ Ինչպես համոզվել են արձագանքի հետ նախկինում ճամփորդածները, դուք կմնաք հարմարավետ ու թանկարժեք հյուրանոցներում։ ԱՄՆ երեկո առաջնակարգ ռեստորաններում կվայելեք ձեր ընթրիքը հայկական երաժշտությամբ երկու պարով։ Կայցելեք Հայաստանի տեսարժան վայրերը, կլինեք թատրոններում ու համերգասրահներում, ինչպես նաև երեկօրյա ճամփորդությամբ կմեկնեք Լեռնային Ղարաբաղ։ Եվ ամենակարևորն այն է, որ բոլոր պայմանները ստեղծված են ավելի փոքրիկ խմբով և ավելի ջերմ միջավայրում լավագույն ժամանցը անցկացնելու համար։ Եվ այսպես շտապեք զանգահարել արձագանք հեռուստաընկերություն 201-944-2789 հեռախոսահամարով։ Վստահ եղեք, որ Հայաստան մեկնելու լավագույն ընտրությունը արձագանքի հետ ճամփորդելն է, որը ձեզ համար արդեն նախապատրաստել է ամենահարմարավետ պայմանները։ Արցախի պետնախարար Ռուբեն Վարդանյանը գրել է, որ աջակցելու է բոլոր նրանց, ովքեր պատրաստ են գալ և ներդրում անել Արցախում։ Ըստ նրա, Արցախում ներդրումները շարունակվելու են։ Իրական հնարավորություն կա Արցախը դարձնելու կյանքի համար լավագույն վայրը տարածաշրջանում, հավելել է Վարդանյանը։ Նա նշել է իր ծրագրերը, որոնց իրականացումը պետք է ուղղված լինի Արցախի Հանրապետության կառավարության գործունեությանը, Արցախի սուբյեկտայնություն, անվտանգության հետ կապված հարցեր, տնտեսություն, ենթակառուցվածքների զարգացում, մշակութային, կրթական, սոցիալական հարցեր, պետական կառավարման համակարգի աշխատանքի արդյունավետության բարձրացում։ AM Video Photo ընկերությունը, որն ունի 25 տարվա փորձառություն, նկարհանում է հարսանյաց, ծննդյան, մկրտության և այլ տոնակատարություններ։ Վիդեո և ֆոտո։ Վերջին երկու տարում AM Video Photo-ն համարվել է Միացյալ Նահանգների լավագույններից։ Այցելելով մեր նոր կայքը կարող եք ծանոթանալ աշխատանքներին նկարահանված սինեմատոգրաֆի ոճով, գործածված դրոններ և այլ տեսակի հնարքներ։ Այցելեք www.amvideophoto.com կայքը և օգտվեք մասնավոր զեղչերից։ Կաթողիկե եկեղեցին ցանկանում է կարդինալ Գրիգոր Պետրոս Աղաջանյանին երանելիների կարգին դասել, հայտնում է իտալական Մոլա Լիբերա Պարբերականը։ Աղաջանյանը Կիլիկիո կաթողիկե հայ եկեղեցվով հայրապետն է եղել։ Հռոմի Պապ Պիոս 12-րդը 1946 թվականին նրան կարդինալի աստիճան է շնորհել։ Գրիգոր Պետրոս Աղաջանյանը ծնվել էր Ախլցխայում 1895 թվականին։ 1937 թվականին 42 տարեկան հասակում նա ընտրվում է Կիլիկիո հայ կաթոլիկների պատրիարք Գրիգոր Պետրոս 15-րդ անունով։ Նա մահացել է Հռոմում 1971 թվականի մայիսի 10-ին։ Վարդան Պետրոսյանը կրկին Նյու Յորքում է։ Երկար սպասված հանդիպումը սիրելի դերասան հեղինակ Վարդան Պետրոսյանի հետ կկայանա դեկտեմբերի 3-ին երեկոյան ժամը 7-ին Սուրբ Վարդան Մայր տաճարի գավուկչյան սրահում։ Ներկայացում, որը պետք է դիտել, քանզի կներկայացվի սուր և սրամիտ քաղաքական թեմաներ, քաղաքական սատիրա, իրականություն, հետաքրքիր պատմություններ, հումոր, երաժշտություն։ Եվ այսպես Վարդան Պետրոսյանը իր խոստում ներկայացումով հանդես կգա դեկտեմբերի 3-ին, երեկոյան ժամը 7-ին Սուրբ Վարդան Մայր տաճարի գավուկչյան սրահում, որի հասցեն է 630 2-րդ ավենյու, Նյու Յորք, Նյու Յորք։ Տոմսերի համար կարող եք այցելել armenianchurch.us/խոստում-կայքը կամ զանգահարել 212-686-0710 հեռախոսահամարով extension 115։ Ի դեպ, տոմսերը վաճառվում են մեծ արագությամբ։ Շտապեցեք ձեռք բերել այն, քանզի տոմսերը սահմանափակ են։ Այ մարդ, ես մտածում եմ, ինչքան կարելի է այսպես ապրել ու պատմությունից դասեր չքաղել։ Ախր դու տեսնում ես, որ այս մարդիկ քո շնորհիվ եկել են իշխանության գլուխ, երկու օր չանցած կոտորած են սարքում գլխիդ։ Դու ոնց չես հասկանում, որ վերջի վերջո պետք է սրանց նկատմամբ վերաբերմունքդ փոխես։ Թույլ տվեք մի պատմություն իմ մանկությունից, մեր մեջ, ներկայացումից դուրս։ Մի անգամ գյուղում ես տեսա, թե ինչպես գյուղի տղաները, ես փոքր էի, որսում էին ճնճղուկներ, տիտիկի որս, ուրեմն վերցնում են այսպես ալյուրի մաղը,
դնում գետնին թեք, փայտիկը դնում են, թելով կապում, կուտ են լցնում, մաղիտակ, ծիտիկները գալիս են կուտնտում, թելով քաշում են, փայտիկն ընկնում է, մաղն ընկնում է, ծիտիկները մնում են տակը։ Պարզ և հանճարեղ։ Ես էլ որոշեցի մի անգամ ինքս կազմակերպել գյուղական որս։ Տատս իհարկե ինձ չվստահեց ալյուրի մաղը, ես էլ վերցրի մի մեծ գերդաստանային տաշտ։ Դրեցի տաշտը, փայտը դրեցի, պարանով կապեցի, կուտը լցրեցի, ծիտիկները բնականաբար եկան, կուտը կերան, քաշեցի, փայտից փայտն ընկավ տաշտը դդմ։ Զրնգաց, բայց ծիտիկները տակից փախան գնացին։ Նորից դրեցի տաշտը, ծիտիկներն այլևս չվերադարձան։ Ես զրակացություն։ Ծիտիկները արագաշարժ են և խելոք։ Էքսպերիմենտ երկրորդ։ Հարևանից վերցեցի երկու տան պահած աղավնի, որ մարդկանցից չեն փախենում։ Դրեցի տաշտը, փայտը դրեցի, կուտը լցրեցի, աղավները մոտեցան, հանգիստ սկսեցին կուտը ուտել։ Քաշեցի թելից, փայտն ընկավ տաշտը դդմ։ Ընկավ, դե աղավնիները մեծ են, իհարկե չհասցին տակից փախնել։ Նորից դրեցի տաշտը, աղավնիները այլևս չմոտեցան։ Եզրակացություն։ Աղավնիները ծիտիկների պես արագաշարժ չեն, բայց խելոք են։ Էքսպերիմենտ երրորդ։ Բացեցինք հավաբնի դռները։ Դուրս եկան տատական հավեր։ Չեմելով մոտեցան տաշտին, տեսան կուտը, նրանց միջի ամենազորբան սրան հրեց, մեն-մենակ մտավ տաշտի տակ և սկսեց վայելել։ Քաշեցինք պարանից, փայտն ընկավ տաշտը դդմ։ Ընկավ, բնականաբար հավը չկարողացավ փախչել տակից, դրեցին, բարձացինք տաշտը, հավը նորից քաշեցինք, նորից տաշտը դդամ։ Բարձրացինք հավը։ Երրորդ անգամ քաշեցինք թերից տաշտը դդամ։ Բարձրացինք հավը։ Սա արդեն դառնում էր հետաքրքիր։ Չորրորդ անգամ քաշեցինք տաշտը դդամ։ Ընկավ, և երբ բարձրացինք, հավը անակնկալ մատուցեց։ Նայ չմնաց։ Մկա ես կեղացի անկիրտ ազդաստիրակ մի ազդավորություն, կեղացում եմ արդ, մտածես եմ, նուժելի մենք խայերս, ինքան ախմեղ ժողովուրդ ենք, ինքան անասուն ժողովուրդ, որ դե խավի չապել խերջում ենք, ավելին ասեմ, շատ ավել վիրավորական, խավի խերքում ենք, յուրեր էտել չունենայինք։ Դու տստաս ես, որ ամբողջ պատմության ընթացքում էտ կուտը ուտելիս քո կլխին տալիս են։ Յուր ես էտ կուտը անթատ ուտելի։ 1908 թվականին իշխանության կան երիտ թուրքերը, խայերն ասին, ահա, էտ թուրքերը ուրիշ թուրքեր են։ Ախպերություն, տսակ ինչ արին, ցեղասպանություն, խամիդեն բեթաշ։ 20 թվականին քեմալական թուրքերը բոլշևիկի գլխարկ տրին կլոխը, աստղերը տեղան, եկան Հայաստանի վրա։ Խայեր ես, այդ թուրքերը արդեն սավսեմ ուրիշ թուրքեր են, դրանք բոլշևիկ թուրքեր են, ախպերություն են բերում, սակ ինչ արին մեր գլխին, կոտորած Հայաստան չթողին։ 70 տարի անց Սումգայիթը դրանք ուրիշ թուրքեր էին, սովետական թուրքեր էին, 70-ը բարեկամություն, այդպես բան կլինի։ Սա ինչ արին,
Մկայել մեկ հատ ժուրնալիստ Ստամբուլից ետ է եկի։ Հայտարարություն է անելի։ Տեղան թուրքերը մկա ուրիշ են։ Հերց նման չեն խին թուրքերին։ Կա թուրքի ուրիշ վերնի։ Արձագանք հեռուստաընկերությունը ձեզ է առաջարկում իր բազմապիսի ծառայությունները, պատրաստել վիդեոկլիպներ արվեստագետների, երգիչ երաժիշտների, մասնավոր բիզնեսների համար, որով կարող է գովազդել ձեր գործունեությունը տարբեր տեղերում։ Արձագանքին կից գործող այն վիդեո ֆոտոստուդիոն նկարահանում է Հարսանյանցն ձյամակերտության և այլ անձնական տոնակատարություններ։ Վիդեո և ֆոտո պատրաստում է գեղեցիկ ալբոմներ, շնորհակալական քարտեր։ Արձագանքը սիրով կարող է շնորհավորել ձեր կյանքի հիշարժան իրադարձությունը իր հեռուստաէկրանից, հաճելի պահեր պատճառելով ձեզ և ձեր հարազատներին, այնպես որ հիշեք, արձագանքը իր բազմապիսի առաջարկներով սպասում է ձեզ, իսկ այցելելով www.amvideophoto.com կարող եք ծանոթանալ վերջին աշխատանքներին սինեմատոգրաֆի ոճում։ Այսքանով ամփոփում ենք մեր հաղորդումը։ Ամբողջական հաղորդումը կարող դիտել www.arzagank.tv.com կայքում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։